ամուսնուս ասենք, գրի գործից Բարձր ասա, չեմ լսում։ Այսօր ամուսնուս կանչել են գազի վարչությունից, Այո։ դիմում գրել տան, որ գործից Ինչի համար։ քանի որ ես բարգավաճ եմ։ Չի կարող Ուղղակի պատահի։ իմ երեխեքը հացել։ Ասում եմ, չի կարող պատահի, ու ամուսինդ պարտավոր չի դիմում գրելու, դուք ասեք ով է կանչել։ Ու համապատասխան իր պատիժը ինքը կստանա։ Գազի գրասենյակից։ Այո։ Մի րոպե, ուր է մեր թեկնածուն, ուր է։ Վարուժ։ Ահա ես։ Տիկին Լինա, մի հատ նայ, ով է կանչել, որ ասի դիմում գրեիք։ Ասա, ասա, ով է գազի մեր Ամուսին գնաց է դիմում ա գրել։ Այսօր հիմա այս պահին ամուսինս հիմնարկում է։ Կանչել, ասա։ Զանգի ճիշտ է ասա, ով է ասել, որ դիմում գրի, որ բարգավաճ։ Անուն Մեր գազի իրան դիրեկտոր։ Մի հատ հիմա զանգի ամուսնու ճշտի։ Ես սպասում։ Կարելի է մի հարց։ Այո։ Մեր հումքի վրա գործառնել Լսեցի արի։ Հումքի վրա աշխատող գործառնել նախկինը։ Ես դեմ եմ։ Բայց Ալիջան, դրա համար ես ասեմ, ինչ գործանել, որ եղել է քաղաքում, մարզում, դա պետք է վերակառուցվի, նոր սարքավորումներով նրանք պետք է գործեն։ Այսօր նոր ծրագրեր չի իրականացում, այլ եղածը, ինչ որ այս ժողովուրդը այս մարզում զբաղվել են, դրանք պետք է վերակառուցենք, հանձնենք մարդկանց, որովհետև մարդիկ մասնագիտորեն իրենց փորձով, որը սովոր են դրան։ Ինչ որ կա, դա պետք է։ Պարոն Ծավալյան, մի հարց եմ տալ։ Ուզում եմ 3 պլատինա, 4 պլատինա, դրանց վրա կարելի է էքսկուրսիոն համակարգ ստեղծել, լճեր ունեն, լճեր, դրանց վրա կարելի է էքսկուրսիաներ կազմակերպել, ակուրատիկ, ձկնաբուծություն, կազմակերպել, ձկնաբուծություն, եղածը պետք է վերանորոգվի, կառուցվի, հանձնվի ժողովրդին, նոր-նոր ծրագրեր իրականացում տալ։ Մենք ունեցել ենք երկու լավ քարտուղար, Պոլատյան և Ավագյան։